mare herești aici. Imai că nu mă ne arci. Imai că nu mă ne cade. Imai că nu mă ne panterai. Vora e tap chiar pica. Imai că nu mă ne chiar chiar vora. Im cui piu inch mișt nu vei ne iepe. Imai că nu mă ne titernici vora vede na titernici peste trăciu. Իմարիկը նման է ծաղիկների, որովհետև շատ գեղեցիկ է։ Իմարիկը նման է նկարի, որտեղ հետաքրքիր է։ Իմարիկը նման է ծիածանի, որովհետև ծիածանի նման պղպղում է եւ գունավոր է։ Իմարիկը վաղթի պես է, որտեղ շատ փափուկ է։ Իմարիկը նման է աղմուկի, որովհետև նա սպիտակ է։ Իմարիկը նման է Ternaki, որովհետև նա շատ սիրում է։ Իմարիկը նման է ջանը, որովհետև ծուն է սիրում։ Իմարիկը նման է թագուհու, որովհետև թագուհու շորեր է հագնում։ Իմարիկը նման է սակակագուհի, որովհետև ընդհանուր սակակագու շոր է հագնում։ Իմարիկը նման է աստղների, որովհետև ինքը միշտ գեղեցկուհի է։ Իմարիկը նման է արևի, որովհետև միշտ տաք է։ Իմարիկը նման է գույնը։ Իմարիկը նման է սևո սպիտակի։ Իմարիկը նման է լուսնին։ Իմարիկը նման է արևի։ Իմարիկը նման է սառցթագուն, որովհետև իմարիկը միշտ սպիտակ շոր է հագնում։ Իմարիկը նման է վարդի։ Ինչու որտեղ միշտ կարմիր կարմիր շոր է հագնում։